կառավարությունը եւ կառավարության ղեկավարը վերջերս նաեւ հնչեցրեց գիտության կարեւորությունը եւ արդյոքպես տեխնոլոգիական, հա, ինստիտուտների ներգրավվածությունը բանակի հետագա զարգացումների մեջ։ Այնպես որ կարեւորությունը գիտակցում են բոլորը, իսկ պատերազմը ցույց տվեց, որ մենք համաձայնեմ ձեր հետ, ուշացել ենք շատ հարցերում եւ հիմա պետքա արագ լրացնենք այդ ուշացածը, որը շատ բարդ խնդիր է։ Դրա համար պետքա մեկ տեղել ամեն ինչ, երբ որ ասում ենք բանակի հզորության մասին, դա նախ առաջնահերթին պետքա պետությունը հզորանա իր բոլոր կառույցներով։ Դրա մեջ բանակը կարևորագույն իր խնդիրը ունի ապահովել անվտանգությունը մինիմալ գոնե, որպեսզի այդ խնդիրները մեր երկրի ներսում մեկ ներդաշնակված կարողանանք լուծենք։ Իսկ ինչ վերաբերում է կառավարությունը հիմնավորված էր թե չէ, մենք հիմա մեր քվեարկությամբ կտեսնենք ինչքանով էր հիմնավորված։ Ազգային ժողովի 7-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգի նախագծում ընդգրկված այս Լուսավոր Հայաստանի նախաձեռնությունը, նախաձեռնությունը, ովքեր են կողմ դեմ Ձերմպա Շնորհակալություն պարոն Գերգիսյան, ասում ենք օրակարգի հաջորդ հարցին։ Պետական սահմանի մասին օրենքում լրացում կատարելու մասին Հեղինակ Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Կառավարության կողմից հարցը ներկայացնելու են գեներալ լեյտենանտ Ստեփան Մելքոնյանը, ներկա է նաև Սամրապաս Զորքերի հրամանատարը եւ սա նույնպես ես համարում եմ կարևորագույն, հա, մեր քննարկելից, այսօրվա քննարկելից հարցերից մեկը եւ սկսենք հարցի քննարկումը։ Պարոն Մելքոնյան, դուք եք ներկայացնելու։ Խնդրեմ, պարոն Մելքոնյան, հիմնական զեկուցող գեներալ լեյտենանտ Ստեփան Մելքոնյան։ Բարգելի նախագահ, բարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում պետական սահմանի օրենքում լրացում կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագահ